Ուրեմն լսի, քեզ ինչ եմ առաջարկում, Հայկ։ Մարդկա, որի ատանը Սուլթան Սուլեյմանի բրիլյանտի քայլերով զարդարած ոսկե ջազվե ունի պահած սեյֆում։ Մեր նպատակն է մտնել այս շենք, բարձրանալ 14-րդ հարկ, մտնել այդ մարդու բնակարան, բացել սեյֆը, բացեցի, վերցնել բրիլյանտի քայլերով ոսկու ջազվեն։ Հարց, իսկ մենք այդ սեյֆի բանալին ունենք։ Այսօր հա Աղբերս է։ Ինչ աղբեր, դու աղբեր չունես։ Դե ես ու քուրս մի մորից ենք, ինքն ու քուրս մի հորից։ Իրա հերը իմ հերը չի, իմ մերն էլ իրա մերը չի։ Դրա համար ոնց որ քրոջս հոպարը իմ քերինը։ Ես ո՞տեղ եմ գիտի, որ ես ստեղ եմ ապրում։ Դե քեզանից ի՞նչ բան տալանող, այ աղբեր։ Ավես ի՞նչ անորակ մասկան ես։ Լրջան, ոչխարի գրիպ։ Մենք հայկեր ապրում ենք։